Բարև ձեզ հայրենակիցներ, ես որպես ադրբեջանական խսիս փախստականների համագումարի համակարգող շատ կարևոր եմ համարում այն հիշողության պահպանումն ու փոխանցումը, որ մենք մեզ հետ բերել են Գարտվան Շիրվան աշխարից, Նախիջևանից, Բաքվից կամ Սումգայիթից. Այսօր Նոյան Տապանի հյուրընկալ սրահում հրավիրել եմ հարցազրույցի մաթեմատիկոս, ծրագրավորող Շահումյան Գետաշեն Facebook-յան խմբի համակարգող Արտուր Ղազարյանին։ Նախքան Արտուրին հարց տալը, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 1921 թվականի մարտի 16-ին, երբ որ թուրք բոլշևիկյան տանդեմը Արցախը, Նախիջևանը, Ջավախքը պոկեց Հայաստանից եւ Արցախը տվեցին Ադրբեջանին, թրքական քաղաքականությունը այնպիսին էր, որ Արցախը ինքը մասնատեց բաժինների, որպեսզի հեշտությամբ կարողանա խորթային տարիներին հայաթափել այդ տարածքները, եւ այդ Արցախի ընդամենը 4000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա է, որ հիմնեց Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, իսկ մնացած տարածքները իրենք բաժանեցին մասերի։ Այսօր մեր խոսակցությունը կլինի Շահումյանի շրջանի մասին, որը Գարտման աշխարի մի մասն է։ Խնդրում եմ առաջի սլայդը։ Եվ Գարտման այստեղ բերված է Սամվել Կարապետյանի, մեր լուսահոգի Սամվել Կարապետյանի կազմած քարտեզն է, ի միջալյուց այսօր նրա ծննդյան օրն է։ Այստեղ երևում է, թե ինչպես թրքական իշխանությունները, որոնք նստած էին Բաքվում, բաժանեցին հյուսային Արցախը կամ Գարտման ուտիկ աշխարը առանձին շրջանների, այնտեղ Թոուզի, Գեդաբեկի, Շամքորի, Խանլարի, Դաշկեսանի, Կասում Իսմայլովի, նաև Շահումյանի շրջանի, Շահումյանի շրջանը անմիջապես հարում է Լղիմին։ Հաջորդ կադրը խնդրում եմ։ Այստեղ արդեն ներկայացված է ամբողջ Շահումյանի շրջանը։ Արտուր, ես ուզում եմ հասկանալ, ի՞նչն է դրդապատճառը, որ դուք այդպես նվիրված անընդհատ զբաղվում եք Շահումյանի խնդիրներով, նրա պատմությամբ, հիշողություններով։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ հրավերի համար։ Իրոք վերջին տարիներին հետաքրքրությունը աճել է Շահումյանի եւ ընդհանրապես հյուսային Արցախի խնդրի նկատմամբ, քանի որ սերունդներն են փոխվել, սերունդները փոխվում են եւ նոր եկող սերունդը հարցեր է բարձրացնում, թե ինչ ովքեր են ապրել հյուսային Արցախում, ինչ որն է նրա պատմությունը եւ ինչ ենք մենք թողել այնտեղ։ Եվ ինչպես է ցակել հյուսային Արցախի այսօրվա բռնազավթված վիճակը։ Ես ընդհանրապես 88 թվականից, երբ որ Արցախյան շարժումը սկսեց, ես դեռ 8-րդ դասանում էի սովորում եւ ակտիվ մասնակցություն եմ ունեցել այդ շարժմանը, եւ ամառները մենք միշտ գնում էինք Շահումյանի շրջան, մոտ 3 ամիս ամեն տարի անց էի կացնում այնտեղ, եւ ականատեսն եմ եղել այդտեղ ծավալվող իրադարձություններին, թե խորթային ժամանակ ինչպես էին ապրում հայերը այդ շրջանում, թե ինչպես նաև միջև վերջին անգամ ես այնտեղ եղել եմ 89 թվի ամռանը, եւ ականատես եմ եղել նաև այդ միտինգներին, որ 89 թվին Շահումյանի շրջանը փորձում էր, այսինքն որոշում ընդունվեց Շահումյանի շրջանի, եւ 89 թվի հուլիսի 26-ին նրանք միացան Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզին, ովքեր մինչ այդ նրանք դուրս էին թողնված Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքից, ինչպես դուք նշեցիք, սակայն բոլորը գիտեն, որ Շահումյանի շրջանը, Գետաշենը, դրանք եղել են Արցախի անբաժան մաս, եւ Գյուլիստանի մելիքությունը եղել է Արցախի 5 մելիքություններից մեկը։ Եվ այս հարցի զբաղվելու պատճառը նա է, որ վերջին տարիներին մոռացության փորձեր արվում, մոռացության մատնել այս հարցը, եւ ես որոշեցի ակտիվ ներգրավել այս աշխատանքներում, որպեսզի հարցի ակտուալությունը պահեմ։ Ձեր կարծիքով, խնդրում եմ պարզաբանել, Արցախյան կոնֆլիկտի լուծման կոնտեքստում, համատեքստում Շահումյանի հարցը ինչ տիպի առանձնահատկություն ունի։ Շահումյանի հարցը շատ յուրահատկություններ ունի, ամբողջ
կհիշեք, որ ԽՍՀՄ վերջին տարիներին ընդունվեց օրենք, թե ԽՍՀՄ հանրապետությունները ինչպես կարող են անկախանալ խորհրդային միությունից, այո, դրանից հետո նաև ընդունվեց որոշում, որ կոմպակտ ապրող շրջանները, էթնիկ շրջանները կարող են ինքնուրույն որոշում կայացնել և որոշել իրենց ապագան, և այդպես էլ եղավ, ինձ թվում է այդ խորհրդային միության այդ օրենքից օգտվեց Շահումյանի շրջանը և նրա շրջանային խորհուրդը որոշում կայացրեց և նրանք որոշում կայացրեցին Ադրբեջանի կազմից դուրս գալ և միանալ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը։ Շահումյանի շրջանը մասնակցել է նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակմանը սեպտեմբերին 91 թվականի, սեպտեմբերի 2-ին։ Շահումյանի շրջանը մասնակցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հանրաքվեին, որը կայացավ 91 թվի դեկտեմբերի 10-ին, և Շահումյանի շրջանը նաև մասնակցել է 89 թվին, երբ դեռ խորհրդային Հայաստանը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հետ վերամիավորման որոշում կայացրեցին, փաստացի այդ ժամանակ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը արդեն իրեն հրճակել էր Ադրբեջանի տարածքից դուրս, և խորհրդային Հայաստանը Գերագույն խորհուրդը այսպիսի տեքստ էր գրել, որ հայկական ԽՍՀ Գերագույն խորհուրդը և Լեռնային Ղարաբաղի ազգային խորհուրդը պարտավորվում են ներկայացնել Հյուսիսային Արցախի Շահումյանի շրջանի և Գետաշենի ենթաշրջանի հայ բնակության ազգային շահերը։ Ու այդպես էլ եղավ, ուղիղ 3 տարի Շահումյանի շրջանը պայքարեց, սկսած 88 պայքարի մեջ եղել են դարեր շահունակ, այդ թուրք զավթիչների դրեն, բայց այդ ժամանակահատվածում 88 թվից անջատվեց լույսը շրջանում, մարտի 8-ին անջատվեց լույսը, տարիներ շահունակ հոսանքազրկված, բլոկադայի մեջ միակ կապը Հայաստանի հետ դա թռիչքներն էին ուղաթիռների միջոցով։ Երեխություն, Արտուր, ես ուզում եմ, որ դուք մի հատ ընդգծեք, որ դա խորհրդային երկրի մեջ 1988 թվականի մարտի 8-ից Շահումյանի շրջանի նկատմամբ սկսվել էին ագրեսիվ գործողություններ, այսինքն հոսանքի անջատում, բլոկադա, արգելափակում, եզակի կապ միայն օդով, որպեսզի մեր լսողը հասկանա, որ խորհրդային տարիներին ինչ հակահայ պրոցես էր սկսվել Թուրքի ձեռքով։ Եթե մենք ավելի հետ գնանք, մենք կհիշենք, որ անգամ միջև Ղարաբաղյան հարցի այդ ակտիվացումը, նաև եղավ Չարդախլուի հայեթափումը, չէ՞, որ թվականներ, 87 թվականի հունիսից սկսեցին, վերեցին դեկտեմբերին դա ակտիվացրին, սակայն Չարդախլուի ազգաբնակությունը համառորեն մնաց դուրս չեկավ, ասեմ, որ այնտեղ հակահայ գործողությունները տանում էր այն Ասադովը, որը հայտարարեց, որ տվեք ինձ 100 հոգի, ես ամբողջ Ղարաբաղը մեկ օրում կճզմեմ։ Այդ Ասադովը հետո դարավ Իլհամի Հեյդար Ալիևի թիմակից, այսինքն պարզ էր դառնում, որ 87 թվականին արդեն թրքական քաղաքականություն այդ տարածքները հայաթափելու, ընդվորում ցեղասպանական բռնարարքներով հայաթափելու ամբողջ սխեման կազմած էր, մոդելը կար, մարդիկ ներգրաված էին, և իրենք արդեն Չարդախլուից սկսեցին շոշափել հայության դիմադրողականությունը, որքանով ուժեղ է կամ որքանով թույլ է։ Եթե հիշենք, թե ինչպիսին էր ազգաբնակության հարաբերակությունը Ղարաբաղի ինքնավար մարզի ստեղծման և վերջին տարիներին, ապա ստեղծման ժամանակ մոտ 95% այնտեղ հայ բնակություն էր ապրում, իսկ արդեն 88 թվին այդ տոկոսը իջել էր մոտ 76-77%, չէ։ Հայկական շրջանները Հյուսիսային Արցախի դուք թվարկեցիք, Գարտմանի նահանգները թվարկեցիք մեծ հայքի, դրանք պատմականորեն միշտ կապված են եղել միմյանց հետ, բոլոր փաստաթղթերը, թե ծննդյան վկայականները, թե անգամ ցարական Ռուսաստանում տրվել են մեր Շուշի կենտրոնից, մենք օրինակ ունենք այդ արխիվային փաստաթղթերը, որ մեր նախնիները ստացել են Շուշի կենտրոնից, և մշակութային կապը նորից այդ շրջանների միջև եղել է, պահպանվել է, և այդ շրջաններում
ավելի պակաս հայեր չեն ապրել, քան Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքում։ Եվ վերջին Տավուշյան դեպքերը, երբ որ եղավ, ես նորից նայեցի արխիվային նյութերը 1905-10 թվականների, թե այդ շրջաներում բանից պարզում է այդ այսօր մեծ վտանգ ներկայացնող այդ Աղդամ ադրբեջանական գյուղը, այդ գյուղերը բոլորը եղել են հայկական գյուղեր։ Այո, անշուշտ։ Դարասկզբին, 20-րդ դարասկզբին, ինչպես եւ Խոջալուն։ Խոջալուն հայաթափել 1969 թվականին։ Այո, այդ հայկական գյուղերը Տավուշի, որը այսօր Ղազախի շրջանում են, դրանք նույնպես եղել են հայկական շրջաններ եւ մատակարել են ձիեր, զենք, գումարներ են հատկացրել հայկական բանակին, որը որ պատերազմում էր Հայաստանի տարբեր շրջաններում։ Արթուր, ես ուզում եմ մի փոքր ակնարկ անել 1950 թվականի ԽՍՀՄ-ից դուրս գալու օրենքը, ի վերջո պատահական չէր այդ օրենքի գոյությունը։ Շատ լավ հասկանում էին խորհրդային միության ուրեմն ղեկավարները, որ խորհրդային միությունում բազում միջազգային խնդիրներ կան, եւ որպեսզի այդ միջազգային միջ էթնիկ ուրեմն խնդիրները անարյուն լուծեին, իրենք այդ օրենքը մշակեցին։ Փաստորեն մենք հետո կտեսնենք, որ այդ օրենքի շրջանցումը բերեց նրան ինչին, որ բերեց։ Ինչու ընկրկեց, ինչու ընկավ Շահումյանը։ Շահումյանի շրջանի անկման վերաբերող շատ-շատ նյութեր կան հրապարակված, շատ հարցազրույցներ կան տրված, անգամ ֆիլմեր են նկարված դրա մասին։ Նաև կան վերապրածների, մինչ օրս այդ մարդիկ գոյություն ունեն եւ նրանք պատմում են ինչ է տեղ ունեցել։ Այնտեղ շատ պատճառներ կան, պատճառը մեկը չի, նշում են օրինակ հետեւյալ պատճառները, որ խորհրդային Ադրբեջանը ստացավ ավելի շատ ու ավելի շուտ ստացավ խորհրդային միությունից ժառանգություն, այդ զենքը, զինատեսակները, քան Հայաստանի Հանրապետությունը։ Իհարկե դա էլ էր պատճառ, որովհետև Շահումյանի վրա հարձակվել էին մոտ 120-150 տանկ, իսկ դա մի փոքրիկ շրջան, որը որ ընդամենը 15,000 բնակություն ունի, դա շատ ահավոր մեծ թիվ է։ Մյուս պատճառը դա նշվում է ներքաղաքական, ներկուսակցական Հայաստանյան մթնոլորտում, այո, մթնոլորտի այդ հակադաշնակցություն, ՀՀՇ, այդպիսի պայքարները։ Ես ուզում եմ հիշեցնել մեր լսարանին, որ 92 թվականին, երբ որ Շահումյանը բռնագաղթեց, Հայաստանում ստեղծվել է Գերագույն խորհրդում հատուկ հանձնաժողով, քննիչ հանձնաժողով, որը որ այդպես էլ եզրակացություն չի տվել Շահումյանի անկման պատճառների վերաբերյալ։ Օրինակ, ինձ շատ հետաքրքիր է, թե ինչ որոշմամբ են փակվել այդ հանձնաժողովը, եթե որևիցե եզրակացության չի եկել։ Շատ հետաքրքիր է, միգուցե ասենք ձեր համայնքի կողմից, շահումյանցիների կողմից այդ հարցադրումը այսօր բարձրացնենք։ Եկեք նաև չմոռանանք, դուք ասացիք, որ զինատեսակների առումով Ադրբեջանը գերակշիռ էր Հայաստանի նկատմամբ։ Այո, խորհրդային միությունից Ադրբեջանը 30 անգամ ավելի շատ զենք, զինամթերքեր ստացել, քան Հայաստանի Հանրապետությունը, եւ մենք հիշենք, որ 92 թվականի հունիսին Շամանովը, որը ով էր, Վարսկան էր, Շամանովը այդ ժամանակ Գանձակում տեղաբաշված զորավիավորման հրամանատարներից էր, խորհրդային միությունից այդ մնացուկը, որը որ վարձու կերպով մասնակցեց Շահումյանի այդ գործողություններին, ընդ որում օգտագործեց օտադեսանտային համակարգ, գրոհայիններ օգտագործեց, այսինքն իր կրակադիլներով ինքը հարձակվեց, այնտեղ քիմիական զենքի կիրառում է եղել այդ օրերին, այսինքն սա մարդկության դեմ մեծ հանցագործություն է, որի մասին ոչ մեր իշխանությունները արձագանքեցին, ոչ էլ ռուսական իշխանությունները։ Տիկին Մարիամ, դուք իրավացի եք, ապրիլից սկսած 92 թվականի Շահումյանի բնակիչների նկատմամբ նաև տեղեկություններ կան, որ կիրառվել է քիմիական զենք, բնակիչները նշում են, որ այդ զենքի կիրառության արդյունքում նրանք ունեցել են գլխացավ, գլխապտույտներ,
չմոռանանք նաև, որ 91 թվին ամբողջ Արցախյան պատերազմի ընթացքում առաջին անգամ գրադկայանները կիրառվեց հունիսի, կներեք, հունվարի 13-ին, 91 թվականի ներքիշեն Շահումյան շրջկենտրոնի նկատմամբ, ու իմիջայլոց նրանք կիրառել են այդ զենքը այն ժամանակ, ժամը 12:30, ցերեկը, երբ որ նոր տարվա այդ տոներից հետո երեխաները առաջի անգամ գնացել են, դպրոցները բացվել են, այդ դպրոցներում այդ ժամանակ եղել է հայկական և ռուսական դպրոցում մոտ 1600 հոգի աշակերտ, ամբողջ ուսուցչական կազմը, և եղել են բազմաթիվ զոհեր, թե հղի կանայք են այդ զոհեր։ Այսինքն անմարդկային մոտեցումը այդ զենքի կիրառումները գրադկայանի խաղաբնակության նկատմամբ ես չեմ պատկերացնում, ինչպես պետք է նրանք արդարացնեն և որևիցե պատճառ գտնեն։ Արթուր ջան, եթե իրենք լուրը են, որովհետև իրենց որևէ մեկը անհանգստացնող չկա, այսինքն հայկական համայնքը նմանատիպ որևէ անհանգստություն իրենք չեն պատճառում, այս հարցերը քաղաքական դաշտում չի քննարկվում, առանձին հանձնաժողովներ չկան, որ հասկանանք ինչպես կարելի է խաղաղ բնակության նկատմամբ նման դաժան մեթոդներ, ընդ որում արգելված մեթոդներ կիրառել։ Ես կարծում եմ, սա մեր քաղաքական վերնախավի համար օրակարգային հարցերից մեկը պետք է լինի։ Շահումյանի շրջանում նաև ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանի ազգային հերոս Ջիվան Աբրամյանը, օրինակ, մասնակցել է Շահումյանի Վերիշեն գյուղի այդ կոլցո օպերացիայի ժամանակ են ազոհվել, երբ որ Բուզլուխ, Մանաշի, Տերքեջ գյուղերը կոլցո օպերացիայի ժամանակ հայաթափվեցին, այդ ջոկատը, որ ուղարկվել էր ըստ իմ նշած այդ գերագույն խորհրդով, Հայաստանը պարտավորվել էր, որ Շահումյանի և Գետաշենի բնակությանը պետք է սատար կանգնի, և առաջի ստեղծված մեր զինվորական այդ ջոկատը Ջիվան Աբրամյանի նկատմամբ, որը օրինական արդեն Հայաստանի Հանրապետությունը, կամավորներ չէին, նրանք ուղարկվել էին Շահումյան և մասնակցում են ինքնապաշտպանությանը, և Ջիվանը զոհվել է հենց Վերիշենի մարտերի ժամանակ։ Հիշենք մյուս ազգային մեր հերոսին, Թաթուլ Կրպեյանին, որը արդեն զոհվեց ևս այդ կոլցո օպերացիայի ժամանակ, արդեն 91 թվի ապրիլի վերջ, մայիսի սկիզբ, երբ իրականացվեց մոտ մի քանի տասնյակ հայկական գյուղերի հայաթափում, ոչ միայն Հյուսիսային Արցախում, այլ նաև Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում։ Արթուր, եթե կուզեի, որ դուք եթե էլի ասելիք ես նաև ուզում եմ մի քանի փաստ ասեմ, դուք անկումից խոսացիք, բոլորը անկումը Շահումյանի կապում են 92 թվի այդ չարաբաստիկ հունիսի 13-ի հետ կապված, սակայն շատ քչերը գիտեն, որ նաև միակ պարտիզանական շարժումը, որ ձևավորվել է և իրականացվել է Արցախյան պատերազմի ընթացքում, դա եղել է Եղնիկների ջոկատը, որը որ 93 թվի, ուրեմն ապրիլի 13-ին ազատագրվել է Գյուլիստանը Եղնիկներ ջոկատի կողմից, և սակայն մի քանի օր հետո, ապրիլի 21-ին Հայաստանից հրաման է ստացվել, որ պետք է այդ դիրքերը թողնել և դուրս գալ։ Ինչ դեր խնդիրը։ Դուք գիտեք, որ Շահեն Մեղրյանը այդ ժամանակ Գյուլիստանի ազատագրումից հետո ապրիլի 13-ի 93 թվականի, նա ապրիլի 17-ին թռնում էր Երևան, որպեսզի օգնություն բերի, լրացիչ զինվորական օգնություն և ռազմամթերք և այլն, որպեսզի այդ գործողությունները ծավալվեն արդեն դեպի Վերիշեն, Ներքիշեն և Կարաչինար գյուղերը, մյուս գյուղերը ևս ազատագրվեն, սակայն այդպես ստացվեց, որ այդ ուղաթիրը կործանվեց, և Շահեն Մեղրյանը մյուս շատ այդտեղ շատ մարդ զոհվեց այդ ուղաթիրի կործանումից, և ինչ-որ տեսակ այդ հույսը մարեց, սակայն նաև քչերը գիտեն, որ 94 թվին տարածվեցին լուրեր, որ ահա այդ Արցախի շրջակա ազատագրված շրջաններից հետո արդեն հասել է Շահումյանի հերթը, շատ հայորդիներ զինվորագրվեցին, որպես կամավոր նրանք մեկնեցին
համալրեցին եղնիկների ջոկատը, նա դարավ բազմամարդ, և սպասում էին հրամանին, որ պետք է արդեն Թալիշի ազատագրումից հետո, որի մասնակիցը գեներալ Մանվել Գրիգորյանն էր, մեր ջոկատը սպասում էր, որ Մանվել Գրիգորյանը պետք է Թալիշի ազատագրումից հետո իր ստորաբաժաններով արդեն շարժվի դեպի Գյուլիստան, որ միանան այս ջոկատներին, սակայն այդտեղ ևս 94 թվին հրաման ստացվեց, որ այդ ստորաբաժանները չպետք է անցնեն Գյուլիստանի Ինջագետը։ Ինջագետը մինչ այսօր մեր ստորաբաժանումների սահմանային կետն է, որտեղ մեր զինվորները տեղաբաշված են։ Այսինքն դուք էստեղ տեսնում եք ներքին պայմանավորվածություն, Շահումյանի նկատմամբ ինչ-որ տարօրինակ դավադրություն։ Գիտեք, երբ որ Շահումյանի ընթացքում, այդ պայքարի ընթացքում բազմաթիվ առաջարկներ են եղել, օրինակ իմ նշած 89 թվի հուլիսի 26-ի այդ որոշումից առաջ Բաքվից էմիսարներ են ուղարկվել Շահումյան, իսկ Շահումյանի առաջի քարտուղարը Միրզոևը այդ ժամանակ առաջարկել էր, որ Բաքվի առաջարկներ ներկայացրել, որ փոխանակում կատարվի Շահումյանի շրջանը Ազիզբեկովի, Հայաստանի Հանրապետության Ազիզբեկովի, այսօրվա Վայքի շրջանի հետ, որպեսի գյուղերը փոխանակվեն, մեր բնակությունը հրաժարվել է այդ տարբերակներից։ Տարբերակներից մյուսը մեր պատվիրակությունը, երբ որ մեկնել է Մոսկվա, խորհրդային միության գերագույն խորհրդի նախագահ Լուկյանովը և փոխնախագահ Նիշանովը, այդ Ուզբեկստանի ներկայացուցիչը, շահումյանցների պատվիրակությանը առաջարկել էին նաև տարբերակ, որ Շահումյանի շրջանը ներառվի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ, իսկ փոխարենը Շուշիի շրջանը դուրս բերվի այդ մարզի տարածքից, սակայն նորից հայկական կողմը մերժել էր այդ տարբերակներ եղել են մեր ուզում եմ նշել, որ 15 թվականին բոլորին հայտնի է Մուսա Լեռան 40 օրվա պայքարը, սակայն այս Հյուսիսային Արցախի պայքարը տևել է ուղիղ 1000 օր, 1000 օր մեր բնակությունը ապրել է այնտեղ երեխաների հետ միասին, ոչ մեկը չի հանել իր ընտանիքները այնտեղից, անգամ շատերը այդ բռնագաղթից չգիտեին ով որտեղ է հայտնվել, նոր ամիսներ շարունակ մեկը միսին գտել կամ անհայտ կորել է։ Արթուր, ես հուսով եմ, որ մեր այսօրվա հաղորդումը ևս և մեկ-երկու հաղորդում էլ ես արդեն Շահումյանցիների հետ արել եմ, կգա և կփորձի Շահումյանի ոգեղեն մարտնչող այդ ոգեղենությունը իցույց դնել մեր հայությանը, մեր երիտասարդ ծերունդներին։ Այսօր որտեղ են ապրում Շահումյանցիները, գետաշենցիները? Շահումյանցիները, գետաշենցիները որքան են, ընդհանուր թիվ, ինչքան ենք պատկերացնում, ինչ թիվ էր, որ այդտեղից ստիպված էր հեռանալ։ Շրջանում բնակվել են վերջին մարդահամարի թվով 15,000 հայեր, սակայն գետաշենի ենթաշրջանի մեր գետաշեն գյուղը, Մարտունաշեն, Կամո ազատ գյուղերը, որոնք ևս մասնակցել են այդ պայքարին և ազատագրական պայքարին, մոտ 20-21,000 հայություն է եղել վերջի տարիներին այդտեղ, և շահումյանցները սփռվել են աշխարհով մեկ, ես անգամ այսօր երջանկահիշատակ Կիմ Ղարամանյանը ցուցակ էր կազմել իր գրքում, 295 հոգի նա անհայտ կորած այդ օրը նշվել էր հունիսի 13-14-ին, որ 295 հոգի շահումյանցի անհայտ կորել էր այդ գաղթի օրերին, նա այդ ցուցակ ուներ, մինչև օրս ես ստանում եմ նոր տվյալներ, որ նոր ազգանուններ են ներգրավում այդ ցանկի մեջ, հետաքրքրական է, որ այդ անհայտ կորածների մեջ ոչ միայն այդ շրջանի բնակիչներն էին, այլ նաև 88, 89, 90, 91 թվերի Ադրբեջանի տարբեր շրջաններից, քաղաքներից Շահումյան էին ներգաղթել բազմաթիվ հայեր, բնակությունը 15-20,000 է չէ, Մինգեչաուրից, Կիրովաբադ, Գանձակից, այդ բնակիչները եկել ու ապաստան էին գտել Շահումյանի շրջանում, որպեսի հայրենի ինքնապաշտպանության հող, և այդ մարդիկ էլ են անհայտ կորածների ցանկում, որ մենք դրանց անունները չգիտեմ, որովհետև դրանք
անձնագրեր չունեին, գյուղերում գրանցված չէին եւ այլն եւ այլն։ Այդ թիվը շատ մեծ է։ Արթուր, դուք հիմա կարող եք ասել, որ համալիր ինչ որ թիվ ունեք, ինչքան է կորել, քանի հոգի է կորել, քանի հոգի է զոհվել։ Ну, ես ասացի, տպված կա 295 հոգի, սակայն որոշ շահումյանցներ նշում են նաև մոտ մինչև 500 հոգի անհայտ կորած եւ զոհված։ Բայց ցուցակը չունեք ռեալ։ Ցուցակը 500-ի ռեալ ցուցակը չունեք։ Անվանական չունենք, բայց 295-ինը կա։ Արթուր ջան, դուք Facebook-յան համ խումբ եք պահում, հա՞։ Համ էլ զգում ենք, որ հայությունը իր տարբեր շրջաններից մի տեսակ ինքնակազմակերպում, ինչ որ ֆիլմեր են հայտնում, գրքեր են հայտնում, նախ դրա նպատակը ո՞րն է։ Ինչ դուք ստիմուլ եք զգում, խթան եք զգում այստեղ, հա՞, սա է ուզում ասել։ Եվ մենք մի զրույցի ժամանակ խոսեցինք նաև մի ցավոտ հարցի մասին, օրինակ մեզ անհայտ է Սումգայիթի, Բաքվի զոհերի թիվը։ Ասենք ես մի այն որ ասում Աստված ձեռս բռնած տարավ մի Սումգայիթի տուն, եւ այդ հանդիպումը զրույցին ստիպեց անել մի փորձագիտական հետազոտություն, եւ օգտվելով նաեւ Գարտմանքի որդի Լուսահոգի Սամվել Շահմուրադյանի տված վկայությունից, նաեւ այդ ընտանիքի տված վկայությունից, ես եկա այն եզրակացության, որ Սումգայիթում առնվազն 3000 հոգի մորթվել է։ Բաքվի զոհերի մասին սովորական ցեղասպանության ֆիլմից ելնելով կարելի ասել, որ մի 10000-ին մոտի։ Հիշենք, որ ուրեմն Զիա Բունյաթովն է ասում, որ Բաքվում 9000 հայ ենք մորթել, ինքը ակադեմիայում է դա ելույթ ունենում ասում։ Դուք չեք կարծում, որ Շահումյանի այսօրվա սերունդը պարտավոր է ինչ որ ձևի այդ հիշողությունը արտնասնել, բարձրացնել, կորածների, զոհվածների անունները մի ձևի սերունդների համար պահել, պահպանել, ցուցադրել։ Այո։ Աշխարհով մեկ սփռված հայերը, որոնք որ ստիպված թողեցին իրենց բնորանը, գրում են գրքեր, նրանք գրում են գրքեր, ստեղծում են տարբեր ֆիլմեր Շահումյանի այդ օրերի մասին։ Այդ մարդիկ տալիս են հարցազրույցներ տարբեր լրատվականների, թե հայկական, թե ռուսական, թե ամերիկյան, տեղում են իրանք նախաձեռնում, տպում տարբեր թերթեր։ Մենք գիտենք, որ բացի Մռավի ղողանջներից, որը Շահումյանի շրջանային թերթներ կար, Գարդմանք թերթը, էլի հայության պահպանման, այդ բոլորը արվում է նրա համար, որ կապը պահվի, այդ կապը պահվի, հիշատակը պահվի, սակայն որևիցե մեկը չի կասկածում, որ հուսային Արցախի հայությունը պետք է հետ վերադառնա իր բնակավայրեր։ Ես ձեր հիշատակած խմբում, որը բացել եմ 2014 թվին, այնտեղ հարցում էին կատարել, թե եթե ազատագրվի հուսային Արցախը, դուք պատրաստ եք վերադառնալ եւ վերաբնակվել այնտեղ։ Մոտ 90%-ը պատասխաններ էր այո, անկասկած։ Անգամ մարդիկ կային, որ ասում են, մենք բոբիկ կվերկենանք ու կգնանք ոտքով կգնանք այնտեղ։ Ժողովուրդը օր առաջ սպասում է ազատագրման, եւ 2016-ին իմիջիալոց այդպես էլ եղավ, երբ որ ապրիլյան պատերազմը սկսվեց, շատ հայեր, թե աշխարհի տարբեր ծայրերից ինքնաթիռներով ժամանեցին Հայաստան եւ ուղևորվեցին ոչ թե Հայաստանի բնակավայրի քաղաքներ իրենց բարեկամների մոտ, նրանք եկել ուղիղ ուղևորվել են Մարտակերտի շրջան, Մարտակերտի շրջանի հյուսիս Թալիշի կողմերը, եւ նրանք նույն տարբեր հրամանատարներ, իրենց ջոկատները, բոլորը վերականգնվել եւ գնացել, սպասում են, որ երբ պետք է հրամանատրվի, որպեսի Եվլախի Բարդայի կողմից մտնեն եւ սկսեն Շահումյանի ազատագրումը։ Ոչ միայն Շահումյանի, ամբողջ հյուսային Արցախի։ Ամբողջ հյուսային Արցախի։ Մենք, Արթուր, մենք մեր վերջին Zoom հյուսային Արցախի հիմնախնդիրների թեմայով, որ քննարկում արեցինք, մենք այդ հարցը բարձրացրինք և ասացինք, որ հյուսային Արցախի սերունդները պարտավոր են այսօր պատրաստվել,
որ մի հարմար պահի իրենք կարողանան իրենց հայրենիքը, գարտման ուտիկ աշխարը ազատագրել։ Արթուր, դուք այսօրվա հաղորդման համար բավական նկարներ եք բերել, միգուցե մենք խնդրենք օպերատորին այդ նկարները հերթով ցուցադրի, եւ այս ընթացքում խնդրում եմ ասել, թուրքը գիտեք ինչով է առավել հայից, որ ինքը հետևողական է, ինքը ամեն օր մտածում է ոնց ոչնչացնի հային, ոնց ապրի հայի տանը, ոնց ապրի հայի հողին, ոնց կողոպտի հային, եւ այսօր ինքը մշակութային դաշտում է կողոպտում։ Մենք մի տարի առաջ այս սրահից Լուսահոգի Սամվել Կարապետյանի հետ այդ թեմայով մի քննարկում արեցինք։ Ես գիտեմ, որ դուք այսօր որոշ նկարներ պատրաստել եք, խնդրում եմ այդ հարցերին էլ անդրադառնալ։ Այո։ Այդտեղ ես ձեզ խնդրում եմ նկարները քարտեզներից հետո կան Սամվել Armen Press-ի նկարներից է, որը որ Armen Press գործակալության նկարն է։ Դուք տեսնում եք մռավի փեշին մարդիկ փոքր երեխայի ձեռքին փախի։ Արթուր, դա հայությանը բնորոշ փախի։ Սա մեր ազգաբնակության բռնագաղթն է։ Այո։ Որ մի քանի օր է տևել, եւ այդ բնակիչները, եթե դուք նայեք քարտեզին, տեսեք բոլորը կուտակվել են Գյուլիստան։ Սայլեր, չէ՞, Սամվել Կարապետյանի քարտեզը։ Սամվել Կարապետյանի։ Այո։ Իմիջայլոց Սամվել Կարապետյանի գործը դա անգնահատելի գործ է, Տիկին Մարիամ։ Հզոր գործ է։ Նա ստեղծել է այնպիսի հիմք, աշխատանքներ, աշխատանքներ ըստ գյուղերի, ըստ շրջանների, ըստ որտեղ թվարկել է բոլոր մեր պատմամշակութային կոթողները իրանց անվանումներով, տարեթվերով, վիճակներով եւ այլն։ Այդ իմիջայլոց առիթից օգտվելով ես հավատում եմ, որ Սամվել Կարապետյանի այդ անգնահատելի գործը կշարունակվի, հավատում եմ, որ կշարունակվելու է, որովհետեւ ինքը ես գիտեմ, որ թիմ էր ստեղծել։ Այո, ինքը ունի գրասենյակ աշխատող, եւ այդ թիմը կշարունակի այդ գործը։ Նախքան հաջորդ նկարին անցնել, Արթուր, մի բան էլ ասեմ, որ Սամվել Շահմուրադյանը, Սամվել Կարապետյանը թողել է մի պատգամ գարտմանքի հայությանը, որ մենք բոլորս գյուղ առ գյուղ գծենք գյուղի հատակագծերը եւ ամեն տան վրա գրենք, թե այդ տանը որ ընտանիքն է ապրել, Ավաքյաններ, Ջալադյաններ, Պողոսյաններ, Ղևոնդյաններ եւ այլը, որ մի օր, երբ որ մենք վերադառնանք մեր հայրենի գյուղ, մենք վստահ իմանանք այդ քարտեզով, որ այս տունը, ասենք, Ավաքյանինն է, Ջալադյանինն է, Ղևոնդյանինն է։ Խնդրում եմ, հայրենակիցներ, այս պատգամին տեր կանգնեք։ Հիմա հաջորդ նկարը խնդրում եմ։ Իմիջայլոց այդ տների հատակագծերը մի քանի օր առաջ ես հրապարակել էի որոշ գյուղերի հատակագծեր Սամվել Կարապետյանի, այո, բայց ոչ մռավական։ Այ այդ հատակագծի վրա հիմա հատիկ առ հատիկ պետքա գրել, թե որ տունը ում է պատկանում, այո։ Այս նկարը եւս Շահումյանի, Շահումյանում ինքնապաշտպանական ջոկատներ Հայաստանից եղել են, սակայն այստեղ պատկերված է նաեւ այս տղան, նոմենք իրան Վաչիկ ենք ասում, Վաչիկ, ինքը այստեղ 13 տարեկան ինձ, ես այդպես եմ կարծում, որովհետև երբ որ մենք 89 թվին վերջի անգամ գյուղում ենք, ինքը այդ ընտանիքում, ինքը Սարցաշեն Բուզլուխ գյուղից է, եւ ինքը միացել էր այդ ինքնապաշտպանական ջոկատներին եւ պայքարում էր նորից այդ ազատագրման համար։ Հաջորդ խնդրում։ Ահա, հիմա մենք անցնում ենք մշակութային ցեղասպանության, Արթուր։ Սա նախկին հայկական սա մեր մանաշիտ գյուղի, այս եկեղեցին կառուցվել է 1892 թվականին, դրա քահանան եղել է իմ պապիկը, Եղիշեն Արուստամյան Եղիշեն։ Այս եկեղեցու մուտքի վրա դուք տեսնում եք հայկական գրեր, որ Սամվել Կարապետյան առանձին հաղորդում ուներ սրան նվիրված, թե այստեղ գրված է հայատար, որ գյուղի ազգաբնակությունը մասնակցել է այդ եկեղեցու կառուցմանը, բացի ինչ որ ազգանուն է այստեղ նշած, որ այդ մարդը այդ եկեղեցու կառուցման չի մասնակցել։ Սա 2017 թվին այդ մեր նույն Մանաշիդի եկեղեցին է, որտեղ դուք տեսնում եք այդ նույն մուտքը, այս տղան ինքը Քելբաջարից, ու
գաղթած ինքը ազնավորությունը է, Թուրքիա, քուրդ է ինքը, ես կասեմ, ինքը ադրբեջանցի չէ, ովքեր 35 թվականին այդ Ադրբեջանում ապրող բոլոր տարբեր ազգությունները գրվեցին ադրբեջանցի, այո, դուք տեսնեք, որ հայկական գրերը նա լիովին մաքրած է, չկա, եթե քանի որ հնարություն չկար, եկեղեցուն ներսում նույնպես այնտեղ քանդված էր, այստեղ տենում եք Գյուլիստան գյուղը, մեր դիրքերից նկարահանված, սա արդեն այսօրվա պատկերն է, այսօրվա պատկերն է ավերված Գյուլիստան գյուղի, դուք տեսնում եք իրենք բոլոր տները ավերել են, և եկեղեցին այստեղ, որը որ գյուղի կենտրոնում է, այստեղ չկա, քանդված է, սա այդ նույն գյուղի պատկերն է, արդեն տները և եկեղեցին վերականգնվել էր, իմիջայով Արցախյան շարժումը, երբ որ սկսվեց, այդ եկեղեցու վերանորոգման աշխատանքներն են իրականացվել, և նա հիմնանորոգվել էր։ Ցավալի հարց։ Սա մեր Հյուսային Արցախի սրբավայրերից երևի ամենահռչակավոր սրբավայրն է, երևի դուք ասեք Պանդասարը, և Պանդասարի այս նկարը նկարվել է 2019 թվին սեպտեմբերին, դուք տեսեք, որ քանդված մասը ինչքան քիչ է, իսկ այսա այդ նույն նկարն է, նույն դիրքից, սակայն արդեն հունվարի 3-ին, 2020 թվին, այսինքն ընդամենը 4 ամսվա մեջ, տեսեք իրենք գիտակցաբար ինչպես են քանդել նկարը, բանը, եկեղեցին, ուն բացի նրանից նրանք տեսեք խորանն են քանդել մեր եկեղեցու, սա Պանդասարի խորանն է, տեսեք, հաջորդը, այսպես մի բան ասեմ, Արտուր, ուրեմն մենք խոսքը նաև ուղելով իմ գարտմանցի ու ուտիքից հայրենակիցներին, ուզում եմ ասել, որ մենք դրել ենք Պանդասարի ուխտագնացյան վերականգնման մի կարևոր նախագիծ ենք մշակել, և դրա առնչությամբ նույնիսկ արել ենք միջոցառում Արամ Խաչատրյանի տուն թանգարանում, Էջմիածնից եկել է Նատան Սրբազանը, օրհնել է մեր այդ միջոցառումը, ասեմ, որ Հյուսային Արցախից ռուսաստանաբնակ մի հայ խոստացել է, որ այստեղ տարի կօգնի մեզ, այցելել Քարվաճար, ենթադրում ենք, որ դա կլինի Վերինշեն գյուղ, և այնտեղ անցկացնել Պանդասարի ուխտագնացյան ինչ-որ մի միջոցառում դրան նվիրված, հուսով, որ այս Պանդասարի ուխտագնացյունը ամեն տարի օգոստոսի 3-րդ կիրակի օրը նորից շունչ կառնի, կարտնանա և կմիաբանի Հյուսային Արցախի հայությանը աշխարհասփյուռ հայությանը։ Արտուր, ես մի հարց անընդհատ ինձ մեկ է տանջում է, որովհետև ես երբ որ զրուցում եմ Հյուսային Արցախից բռնագաղթած հայ տղամարդու հետ, ես բոլորի աչքերում և բոլորի խոսքի մեջ մի ցավ եմ տեսնում, դա այն երազանքի ցավն է, թե ինչ ենք անելու, ինչ քայլեր ենք ձեռնարկելու մեր հայրենիք վերադառնալու համար, դուք ավելի երիտասարդ եք, ձեր ընկալումները, ձեր պատկերացումները, ինչ քայլեր են անհրաժեշտ, որպեսզի Շահումյանի խնդիրը այսօր կարևորվի, արծարծվի և ճանապարհ հարթի դեպի վերադարձ մեր հայրենիք։ Առաջին հերթին այս իրազեկվածության բոլոր այս միջոցառումներն են, որ մենք կատարում ենք։ Երկրորդը շատ հետաքրքիր մի հատ նոր փաստ կա, որ Արցախի պաշտպանական բանակի հյուսիսային հատվածում այդ կանգնած տղաները, որոնք ծառայում են եղնիկներ ջոկատում, դրանք բոլորը այդ ջոկատում ծառայող բոլոր տղաները, որ 2 տարի անց են կացնում այդտեղ, նայելով Հյուսային Արցախի մեր բռնազավթված գյուղերին, շեներին, այնտեղ միջև, օրինակ, միջև Գանձակ քաղաք այնտեղից երևում է, այդ տղաները ուխտ են անում, որ մի օր պետք է ազատագրեն Հյուսային Արցախը, բոլոր պարզ է, տարբեր միջոցառումներ են անցկացնում, թե Ռուսաստանում, թե Ուկրաինայում, այդ անկման օրերը, այդ հիշատակի օրերը, գյուղերի ազատագրման օրերը, առիթներ բաց չեն թողում հավաքվել, անգամ օրինակ անցյալ տարի Ուկրաինայում են հավաքվել այնտեղ հավաքված տեղավորված շահումյանցները,
Մոսկվայում բնակվող հայերը շատ մոտ են, այսինքն Տիկին Սվետլանա Ղուլյան ինչու ասես, Սակրամենտոյում են իրենք մոտ 30 ընտանիք Շահումյանից փախած, պարբերաբար իրար հետ հավաքվում են, սրա ծնունդն են նշում, նրա ծնունդն են նշում, ինչ որ մի առիթով։ Ու հետաքրքիր ինչն է, որ նրանք իրենց ընտանիքներում խոսում են բարբարով, ինքը ասում է, օրինակ, եթե այս երեխաները չեք տարբերի, որ իրանք Շահումյանում չեն ծնվել, այսինքն Արցախի բարբարն է, այդ նույն մեր բարբարը, դա պահպանվում է, նրանք ամեն կերպ փորձում են այդ պահպանել։ Ես հավատում եմ, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մաս կազմող բոլոր օկուպացված տարածքները պետք է ազատագրվեն, որովհետև թե պատմականորեն, թե օրենսդրորեն, թե իրավունքի տեսակետից դրանք միշտ եղել են հայկական և միշտ պետք է մնան հայկական։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ այդպիսի դեպքեր մեր Հյուսային Արցախի ազգաբնակությունը դարերի ընթացքում տեսել է, 1797 թվին ամբողջ Մելիք Բեգլարյանները իրենց հպատակների հետ հիվանդության պատճառով և տեղափոխվել էին Բոլնիսի շրջան Վրաստան, Շուլավերի շրջակայք, այնտեղ նրանք 1797 թվից մնացել են մինչև 1809 թիվ, այսինքն 12 տարի մեր բնակավայրերը եղել են ամայացած, մեր հայ շեները եղել են ամայացած, սակայն 12 տարի հետո այդ տարիների ընթացքում Իբրահիմ խանի ուրեմն հպատակները եկել և բնակեցրել էին մեր շրջանի գյուղերը, 12 տարի անց մենք նորից հետ են գնացել և նորից հետ են գրավել այդ շրջանները, այսինքն մենք պատմական նախադեպեր ունենք և դա չի նշանակում, որ 92 թվին եթե նրանք օգտագործելով խառնաշփոթը մեր բանակի դեռ նոր կազմավորված վիճակում, երբ որ զենք չկար, կազմակերպվածություն չկար, երկրաշարժ էր Հայաստանում, շատ օբյեկտիվ պատճառներ կային, օգտվելով այդ առիթից նրանք կարողացել են դա իրագործել, մենք գիտենք, որ դրա հակառակը իրագործվելու է և տեսնելու ենք ազատագրված և տեր ենք կանգնելու մեր հայրենիքին։ Արթուր, եթե դուք այսօր ձեր խոսքը ուղեք մեր պետության քաղաքական իշխանություններին, ի՞նչ տեղ կտաք Շահումյանի հարցին արցախյան խնդրի, բանակցային խնդրի մեջ ներգրավվածության առումով, տեսքի, ձևի, բովանդակության առումով։ Գիտեք ինչ, երբ որ հետևում ենք բանակցների ընթացքում, թե ինչ փաստաթղթեր են քննարկվել այս մի քանի տասնյակ տարիների ընթացքում, դրանք հրապարակված կան այդ նախագծերը, թե ինչ առաջարկներ են արվել կողմերին, թե փաստականների վերադարձի մասով ինչ առաջարկներ են եղել, թե մենք տեսնում ենք, որ այդ հարցերը միշտ արձացվել են, այսինքն փաստականների վերադարձ, դրանց իրավունքներ և այն և այն, մենք պետք է պահանջատեր լինենք, այսօր մենք պետք է պահանջատեր լինենք, ովհետև երբ որ նրանք խոսում են իրենց փախստականների մասին, ներքին տեղահանվածների մասին, մենք պետք է հակադարձենք և շատ ավելի ուժգին, որ իրենց կեղծիքները տապալվեն, որ նրանց հորինվածքները տապալվեն, ովհետև մի քանի հարյուր մեր մոտ էլ, եթե փորձագիտական թվերով հաշվարկներ անում ենք, մոտ 800 հազարից 1 միլիոն մենք Ադրբեջանից փաստականներ ունենք, և ի տարբերություն Հայաստանից գնացած ադրբեջանցերի, նրանք որևիցե փոխհատուցում, բանկային ավանդների վերադարձ և այն և այլն, այդ փաստականները Ադրբեջան պետությունից չեն ստացել, սակայն նրանք եղել են այդ Ադրբեջան պետության, այդ կեղծ պետության ստեղծող ազգերից մեկը, պետականաստեղծ ազգերից մեկը, եղել են հայերը և այդ Կովկասյան թաթար կոչվածները, որոնք 35 թվին նոր սկսել են կոչվել ադրբեջանցիներ, ներառելով իրենց մեջ թաթերին, լեզգիներին, քրդերին, ավարներին, թալիշներին, ծախուրներին, այո, դրանց բոլորին նրանք սկսել են կոչել ադրբեջանցի և մեր տարածքների վրա, մեր հողերի վրա սկսել են ստեղծել իրենց կեղծ պետությունը։ Արթուր, իմիջիայլոց լրագիր AM կայքեջում ես վերջերս տպագրեցի մի
փորձագիտական հոդված, այսպես եմ վերնագրել, ըստ ՄԱԿ-ի բնորոշման ադրբեջանցները փախստական չեն։ Հիմնավորումները բավական ուժեղ են, որովհետև ադրբեջանցին հարկադրված, եթե տեղափոխվել է ոչ մահվան վտանգի տակ։ Իսկ ըստ ՄԱԿ-ի որոշման, եթե նրանց կյանքին սպառնալիք կա, այդ պարագայում են, որ նրանք կոչվում են փախստական։ Ես ձեզ կուղարկեմ, խնդրում եմ ծանոթանալ նաև այդ հոդվածի հետ։ Ես մի կարևոր բան եմ ուզում այսօր, որպեսզի մեր հեռուստատեսողը նաև այդ հարցի շուրջ մտածի։ Տեսեք, ես Գարտմանցի Բանանց գյուղից եմ, և իմ հայրենակից Իսրայելյանը ձևավորեց Բանանց ֆուտբոլային թիմը, բայց հետո Առևտրի դաշտում այդ ֆուտբոլային թիմը գնեց ոմն ունևոր, և այդ ունևորի համար հայրենիքը միայն Ուրարտուն էր ու Արծիվն էր, և շատ կեղծ ինչ-որ մի քննարկում իբր տարավ, և ի վերջո Բանանց անունը այդ ֆուտբոլային թիմից պոկեց, և անունը դրեց Ուրարտուն։ Ասեմ, որ այս ընթացքում մենք, ես անձամբ որպես համակարգող ադրբեջանական խսիս փախստականների համագումարի, նամակ գրեցի նաև ֆուտբոլի ֆեդերացիայի այդ ժամանակ պատասխանատու Վանեցյանին, ես կուզեմ, որ այս խոսքերս լսի, ասեմ, պարոն Վանեցյան, դուք ինձ ներշնչում էիք վստահություն, բայց դուք ինձ ուղակի նենք մոտեցմամբ խապեցիք, դուք մի գրավոր պատասխան ուղարկեցիք համաձայն, որի այդ թիմի անունը, Բանանց անունը չպիտի փոխվեր, բայց փոխեցիք նենգաբար մեր մեջքի ետևում։ Մի ուրիշ պահել կա, Արթուր, ես խնդրում եմ դայլ լսեք, ուրեմն կա վեհամոր ավետարանի պատմությունը, այսինքը մի բանանցեցի, շատ լավ հասկանալով, որ խորհրդային միությունը նպաստում է Թուրքիի պլանների իրագործմանը, բանանցի ծեր ու պահապան ավետարանը բերում է, նվիրում է Վազգեն Առաջինի նրա մոր մահվան կապակցությամբ, Վազգեն Առաջինը դա ընդունում է, անվանում է վեհամոր ավետարան, հանձնում է Մատենադարանին, և որպես ամենահին ու ինչ-որ առանձնահատկություններով ավետարան, նա դառնում է պետության խորհրդանիշ։ Իսկ նրան կներեք, դա բանանցի ծեր ավետարան։ Այո, դա բանանցի ծեր ու պահապան ավետարան, որ վերանվանել է Վազգեն Առաջինը իր մոր հետ կապված վեհամոր ավետարան, հանձնել է Մատենադարանին, որը հետո Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկով դարել է պատմական խորհրդանիշ, և այսօր մեր նախագահները իրենց ուրեմն երթմնակալությունը տալիս, իրենք ձեռքը դնում են արդեն վեհամոր կոչված ավետարանի վրա, և սա խնդիր է, տեսեք, քաղաքական նկատառումով, առաջինը, ինչու չասել բանանցի ծեր ու պահապան, որ վաղը մյուսօր քաղաքական դաշտում պարզ լինի, որ ոչ միայն ֆուտբոլի դաշտ կար Բանանց անունով, Ուրարտուն ոչինչ չի ասում այսօր, և նույնը վեհամոր ավետարանի անվանումը հետ բերեն քաղաքական առումով, դա նպատակահարմար է, և ավելին, ես ձեզ վստահեցնում եմ, որ մեր հայրենիքի ազատագրումը հնարավոր է միայն հիշողությամբ, իսկ ֆուտբոլային թիմի անունը, եթե Բանանց էր, եթե ավետարանի անունը հին ու ծեր բանանցի պահապան ավետարան է, այդ հիշողությունն է, որ փոխանցվելու է մեր սերունդներին, և մի օր մղվելու է մեր հայրենիքի ազատագրմանը։ Դուք Շահումյանի հետ կապված ինչ խնդիր ունեք։ Ես ասեմ, ինչ է կատարվում ընդեղ այսօր, մենք ունենք րոպե, դեռ ժամանակ երևի սուղ է, բայց բոլոր դեպքերում խնդրում եմ հակիրճ ասեք։ Կարճ ասեմ, ինչ է կատարվում մեր շրջանում։ Մեր շրջանում ուրեմն բնակեցրել են դրանք Քարվաճառից եկած քրդերին, ժամանակավոր այդտեղ իրանք բնակեցրել են, անխնա շահագործում են մեր Վերիշենի հանքը, գիպսի հանքը, գիպսի հանքը, նրանք, եթե դուք տարիներով նայեք այդ գիպսի հանքի տարածվածությունը տարես տարի ինչքան է շատանում, անխնա դրանք, դրանց ուրեմն նավթային պետական ընկերությունը չի բավարարվում իր նավթային պաշարներով, որ մենք թողել ենք իրենց Ադրբեջանի մյուս շրջաներում, նրանք սկսել են նավթային փորձարկումներ և հորատանցներ փորել մեր Մանաշիտ գյուղի մոտ, Հայպարիս գյուղի մոտ, և այդ հորատանցները արդեն ես տեսել եմ։ Նրանք ուրեմն, քանի որ, սակայն պետք է նշեմ, որ ճանապարհները ինչպես եղել են անմխիթար վիճակում, գյուղերի միջև հայկական նրանք, չէ՞ որ այնտեղ պետական քաղաքականություն կա, որ ճանապարհներ չսարքել հայկական գյուղերի միջև, այդպես էլ մնում է, այդ ճանապարհները չեն սարքած, նրանք դպրոցները, մեր գյուղերի դպրոցները, ես ինքս, քանի որ ծրագրավորող եմ, ես այնտեղից ուրեմն ստացել եմ այդ մեր գյուղերում բնակիչների անգամ ընտրացուցակները, կան 2006-2010 թվականի վիճակով, թե մեր որ գյուղում
քանի ովքեր են ապրում անվանումներով, դրանք ուրեմն մեծամասամբ մեր կողքի այդ ադրբեջանական գյուղերի նաև նախկին բնակիչներն էին, այդ Բաշխշլաղ, Զեյվա, Թոդան, Գյուրզալար գյուղերի այդ բնակիչները եկել են մեր հայկական գյուղերում սկսել են բնակվել։ Ու զորամասեր են նրանք շատ սարքել մեր տարածաշրջանում, եւ միակ ճանապարհը Ղարաբաղի հետ Թալիշ անցնում էր Կարաչինարից Խարխապուտով, այնտեղ 3 զորամաս են դրանք կառուցել եւ սարերի վրա գրել են իրենց, դե նրանք սովոր են, չէ՞, բոլոր սարերի վրա գրեն ամպագորգոր արտահայտություններ։ Ուրեմն դպրոցները նույն անմխիթար վիճակում, մենք ոնց որ թողել ենք 92 թվականին նորոգումները, նույն վիճակով նույն մեր ներկած դպրոցներն են այնտեղ։ Մի քանի միջազգային կառույցների դոնորությամբ, սպոնսորությամբ նրանք սարքել են տներ, Քարակուսի շատ անիմաստ փոքրիկ ավաններ, իրար մոտ-մոտ ճամբարի տիպի, դրանք հիմնականում Էրքեչ, Հայպարիս, Վերիշեն, մեկ էլ Ներքիշեն գյուղերում են։ Մեր Վերիշեն գյուղը Աղդամի, երբ որ հայկական զորքերը ազատագրեցին Աղդամ քաղաքը, նրանք ի պատասխան Վերիշեն գյուղը չէր քանդված, նրանք ավիրեցին մեր բնակավայրը, այդ 4000-անոց գյուղը, այնտեղ համարյա տուն չի մնացել։ Արտուր, եկեք հիշեցնենք, որ Քարվաճառում այսօր ունենք նոր Վերիշեն, էլ ինչ ունենք։ Քարվաճառի շրջանը, դուք գիտեք, որ Քարվաճառի շրջանը այսօր Շահումյանի շրջանը գոյություն ունի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կազմում, նա տարածվում է թե օկուպացված մեր Շահումյանի շրջանը եւ թե Քարվաճառի նախկին շրջանը, այնտեղ ստեղծված են նոր գյուղեր, նոր Գետաշեն, նոր Մանաշի, նոր Վերիշեն, նոր Էրքեչ, նոր Խարխապուտ։ Այսինքն հիշողությունը մեկ է հայ մարդ իր հետ բերել է Քարվաճառում։ Այո, շատ Վերիշենցներ, Գետաշենցներ ապրում են այդ գյուղերում եւ անգամ բանանցից այնտեղ մարդիկ կան, որոնք որ ինչ են ասում, այդ մասը պատմեմ։ Ես պատմեմ մեր բնընցեցի Չալումյան Մարտիրոսի պատմությունը, ինքը ապրում էր ուրեմն Նոր Բանանց գյուղում, որը շատ ավելի հարավ է Քարվաճառի տարածքում։ Տունս գնում են մեկ էլ ինքը քարտաշ մարդ է եւ շինարար մարդ է, աշխատող մարդ է, գնում է Նոր Վերիշենում է գյուղ սարքում, լուսահոգի Սամվել Կարապետյանն ասում է, Մարտիրոս, այնտեղ տուն սարքեցիր, մեղք չի, հիմա եկել ես Նոր Վերիշենում ես կարծում։ Ասում է, լսում ես, Թորս հարցնում է, որտեղ է Բանանց գյուղ, ասում եմ, այս սարի, այն սարի, այն սարի, այն սարի հետևում։ Իսկ այստեղ ասում եմ, այս սարի հետևում։ Այսինքն սա մի, գիտեք, աստվածային ոգեղենություն է, որը մեր մեջ չի կոտրվի։ Անշուշտ աշխարհակաղակական խաղերը մեզ հաճախ են տվել զոհաբերել իրենց շահերին, բայց մեզ դժվար է կոտրելը։ Մի հարցել եւ ասեմ, երբ որ մենք BP-ի, այսինքն Բաքվի նավթի ռեսուրսների շահագործման մասին խոսում ենք, էքսպերտներից մեկը հաշվարկեց եւ ասաց, որ միայն British Petroleum-ը ադրբեջանական խսից հայ փախստականներին 60 միլիարդ է պարտք։ Այսինքն եթե այսօր մենք գումարում ենք Շահումյանի շրջանի բժշկական եզակի գիպսի շահագործումը եւ այլ հարցեր, կպարզվի, որ այդ ցեղասպան ռեժիմը հայ փախստականներին գիտեք ինչքան միլիարդներ է պատ։ Այսօր այս հարցն են մենք մեր պետության առաջ պիտի դնենք։ Իհարկե։ Սրանով վերջացնենք, Արտուր ջան։ Շնորհակալ եմ, Արտուր, նման հարցազրույցի համար, հայրենակիցներ, մենք պատրաստ ենք ձեզ զսել։ Ուրեմն եթե հնարավորություն կա, կապվեք, եթե ասելիք կա, կապվեք, մենք կհրավիրենք, կզրուցենք, այս հարցը մենք անընդհատ պահելու ենք, քանի մենք ողջ ենք։ Շնորհակալություն, տեսություն։